Բարոժ, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Ձմերային օլիմպիական խաղերն արդեն սկսվել են եւ այս տարի տեղի են ունենում Չինաստանում, Պեկինում։ Ինչպես գիտեք, Հայաստանը նույնպես մասնակցում է ձմերային օլիմպիական խաղերին։ Ահա ինձ այս թեմայով էլ կսրուցենք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գելոյանի հետ։ Պարոն Գելոյան, շնորհակալ եմ հրավերն ունտոնելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Եվ այսպես դուք սպորտի գծով գլխավոր պատասխանատու եք։ Ինչու՞ չեք ուղեկ Օլիմպիական կոմիտեի դաշտում են։ Միջազգային Օլիմպիական կոմիտեն աշխարում, Հայաստանում էլ Հայաստանի ազգային Օլիմպիական կոմիտեն։ Իհարկե մենք համագործակցում ենք Գաչունի թե Օլիմպիա, նաև նախագահ Արմեն Սարգսյանը հաճելի է։ Իհարկե նախագահ Երևան քունի եսել եի գնացել, ես իմ այլ էլի ուզում գնալ։ Մենք համագործակցում ենք շատ ծերտորեն Օլիմպիական կոմիտեի հետ։ Որոշակի ֆինանսավորում պետական մենք դրամադրում ենք այնուամենայնիվ։ Իսկ ինչու չգնացի ես եւ մյուս պատասխանատուները, ասենք Օլիմպիական կոմիտեի նախագահ, գլխավոր քարտուղար եւ այլն, որովհետեւ այս անգամ Օլիմպիական խաղեր գնալը ճափազանց բարդ գործ էր։ Ինչու՞։ Նախ, Թոմսերը մենք բյուջեով նախատեսել էինք մոտավորապես 900 եվրոյի արկի գնալ գալը, բայց խաղերի ծառայքը դա 3000 եվրոյի արկ էր։ Փաստորեն որոշել եք գումար տնտեսել։ Այն կասկած որոշեցինք, որ այդ գումարը անտեղի վատնում կլինի ըստ բյուջեից դրա համար անձամենես հենց այդ պատճառով եմ հրաժարվել ու նաև այն պատճառով որ վերջին Իգնատիրը որ կար իսկ Իգնատիրում تۆմս դու կարող ես իր գնել միայն միջազգային օլիմպիական կոմիտեի քվոտայով այսինքն եթե դու ուսեր իր այերոֆլոտից օրինակ تۆմս գնել մոսկվա-պեկին չվերթի չէ իր կարող քեզ չէ ինվաճարի որովհետև դու ցուցակում չկա իր վերջին ցուցակը վերջին Իգնատիիրը որ պիտի թռչեր Մոսկվայից Պեկին հունվարի 31-ին էր իսկ այնտեղից առաջինը որ պիտի Յեդգար փետրվարի 19-ին էր ստացվում էր որ 20 օր մենք այսպես ոչված ቱրիստիկ արկավիճակում էինք լինելու այդ հենց այսպես սպորտի թանկ են օլիմպիական խաղերի ժամանակ մի քլորիկ գումարը վատնուվեր առանց արթարացման ես այդպես եմ համարում որովհետեւ ինչքան էլ որ մենք, որ մենք ուզենք պիտի իրատես լինենք ու ասենք որ ժմերային օլիմպիական խաղերում մենք մեդալային հավակնություններ չունենք ցավոք այդպես է եւ ճշմարտուսանը պիտի աչկերի մեջ նայል հաղակնություններից դեր կխոսենք, բայց մենք գիտենք, որ Օլիմպիական խաղերը նաև դիվանագիտական գործիք են։ Օրինակ Միացյալ Նահանգները հայտարարեցին, որ իրենք պաշտոնատար անձանց չեն ուղարկելու Օլիմպիադա, որովհետև իրենց ճիպավարանում Չինաստանում մարդու իրավունքների վիճակը։ ես հավատացնում եմ, որ բարձրակարգ այսպեսի ենթատեքստ չկա, անզամբ իմ եւ վստահ եմ նաեւ Օլիմպիական կոմիտեի ղեկավարների մոտ մենք քաղաքական ոչ մի ընդտատեքս չենք դրել մեր գործունեության ակոնքում։ Ընդամենը ես ձեզ արդեն ասացի, անհարմարությունն է, որ այդ շվերտերը չկային։ Եթե լիներ, օրինակ, ես կարողանայի ամսի 6-ին գնալ, ամսի 8-ին գնալ եւ 11-ին վերադառնալ, հաճույքով կգնայի Գոնե Միքայել Միքայելյանի ելույթին ներկա կլինեի եւ մեր ղեգասահորտների Թինակարապետյանի եւ Սիմոն Սենեկալի ելույթներին այդ 3 օրով գցե եւ գնայի բայց այդքան երկար ժամանակ արթար ասված չէր եւ ես իրավունք չունեմ այդպիսի շքեղություն դուլտալից որպես պետական պաշտոնյա Ուրախալի եรัสել։ Իմիջիայլոց Տահուկորտ Միքայել Միքայելյանը զբաղեցրել է 47-րդ հորիզոնականը, ինչպես է գնահատում նրա ցոցաբերած արդյունքը։ Ու նախ ասեմ, որ սկիատլոնում նա շատ ուժեղ չէ, նա ավելի ուժեղ դիսցիplիններ ունի։ Միքայելը մեր լավագույն Տահուկորտն է բոլոր ժամանակների, մի քանի տարի առաջ եղբայրներ Սերգեյ Միքայելյան, որ Սոչիում բավական լավ մասնակցեց, 40-նի մեջ մտավ ստացում եմ իր լավագույն դահոկորտը զբաղեցնում է 47-րդը աստրիկ ջան ուրեմն մատներով թվարկեք ցալեք մատները խնդրեմ Նորվեգիա Շվեդիա Ֆինլանդիա Ռուսաստան Կանադա Շվեյցարիա Ավստրիա Մյատցալնանգներ Ֆրանսիա Գերմանիա ամեն ամեն երկրից հələ 4 հոկի ավելացրեք քանից դարավ 40 արդյունքներով բավարարված է։ Ես ընդհանրել շատ ուժերներին, ել չեմ ասում հիմա արդեն Ճապոնիա, Հարավային Կորեա, արդեն Չինաստան ու ěli շատ երկրներ սլավոնական արևելյան Եվրոպան ամբողջովին, Լեհաստան, Սերբիա, Սլովակիա, Սլովենիա երկրներ, որ անջրպետը ծմերային ծևերում շատ մեծ է։ Ա, Այնքան մեծ է տարբերությունը երկրների միջև, որ 40 40-րդ հորիզոնականում լինելը մեզ համար կարելի է այսպես դրական արդյունք համարել։ Չեմ ասի լավ, իհարկե լավ չէ, բայց դրական է։ Հիմա առավել քան ըստահեմ, որ Միքայելը իր ուժեղագույն ձևում պիտի որ 30-ի մեջ լինի։ Ահա։ Որտեւ նա մինչև 23 տարեկանների աշխարի առաջնությունում ուտերորդն է եղել։ Որտեւ նա լավ արդյունքներ է ցույց տալիս, լավ տվյալներ ունի ինչ ինչ կլինի ցույց կտա սահողին եւ մրցումը ընդառապես բայց որ 47-ն էլ ват չէ եթե հաշվի առնենք որ 220-ից ավելի 2 տասնյակիից ավելի ոդ 20-անի դա ուկորտ voraka զրկվեց կամ դուրս մնաց պայքարից ու ինքն էլ մի քանի օկուց դեռ առաջ անցավ Պետք է ընդառել, որ այնքան էլ ված չէ։ Ահա հասկանալի է։ Հայաստանը Պեկինի ձմեռային օլիմպիադայում մասնակցում է 6 մարզիկով։ Այ հնարավոր չէ անթլայնել թիմը մասնակիցների քանակը։ Ուրեմն օլիմպիական խաղերին պիտի իրավունք նվաճել, որ մասնակցել։ Պիտի ռեյտինգ ձեռք բերել, քվոտա ունենալ։ Տեսեք, 6 6 մասնակից, որովհետև մենք ձմեռային ձևերիից, խաղային ձևեր ընդհանրապես չունենք, լավագույն դեպքում կարող ենք հոկեյ ունենալ, բայց դրա մասին դեռ մտածում ենք, որովհետեւ շատ մարզաձևեր կան, որ Հայաստանում ընդհանրապես վաղող չկա այդ ձևերով։ Եվ դա իրականություն է, մենք հարավային երկիր ենք ու ցես չթվաթ է մենք մի ցաղկաձոր ունենք ու շատ մեծ բան ունենք։ Մենք ցաղկաձորում ընդամենը 2-3 ճոպանոգի ունենք։ Իսկ երբ որ ես 2010 թվականին Կանադայի Whistler քաղաքում, դա Lerna-ի մայրաքաղաքն էր Vancouver-ի։ Լեռնային մայրաքաղաք գույությունի շմերային ծևերում։ Էսպես երկինքային այն այում ի՞նչ թվում էր Սարդոստայնը։ Ճոփանողիների։ Անթիվ անհամար։ Հələ գնացեք, բարձրացեք աուստրիական, շվեյցարական, ֆրանսիական, իտալական սարեր, አልպեր բարձրացեք։ Տեսեք ի՞նչ է կատարվում։ Երկինքը ի՞նչ երևա։ Երկինքը ի՞նչ երևում, այնքան շատ ճոփանողիներ կան։ Մենք էս սուղ, եղ հնարավորություններով ուզում ենք այդ երկրների հետ մրցակցել։ Մեր անունն արդարության նշենք, որ Վրաստանից էլ ընդամենը 9 մարզի կե մասնակցում։ Դե Վրաստանը նաև ցածկող դավոկորտներ ունի, ռազմակացածկ ունի, որտեղ իրենք Բաքվարյանի բազան ունեն, որ Խորհրդային Միության տարիների մարզաբազա, ինչպես Ծաղկաձորը, մյուս մարզաձևերիններ, Բաքվարյանին էլ ռազմակացածկորտներիներ եւ իրենք ունեն։ Բայց այրանք էլ հավաքնություններ չունեն, parzə որ իրենք էլ չեն կարող 30-ից բարձր լինել։ Այլ բաներ որ մենք իրեն գեղասահքի շատ լավ թիմ ունեն, որովհետեւ հասկայական մեծ բյուջե ունեն գեղասահքի վրա ծախսող։ Ստույկտուրյալներով մոտ 1.5 միլիոն դոլար են ծախսում միայն գեղասահքի վրա։ Եվ բնականաբար նաև էթերի դուդբերի ձե ունեն, որ աշխարի լավագույն մարզիչներից մեկն է։ Ճիշտ է Ռուսաստանում բնակվող, բայց միևնույն է ազգության վրացի եւ երբ պետք է լինում համալրում է տալիս Վրաստանի հավաքականից։ Ստերից էլ իրենց մի քանի մարզիկի առաջвелоությունը, բայց անգամ վեցի պարագայում, դեսեք դուք ասում եք ինչու չգնացիկ, որովհետև մենք հիմա մեր Լեռնադաուկոստ Հարություն Հարությունյանը կոവിഡ് էր վարակվել, այդ այդ պահին չթռավ մյուսների մի այդ միասին չգնաց, ու երեկ ինձ հաղօքի գլխավոր քարտուղար Հրաչի Ռոստոմյանն ասաց, որ մի քերբ կարողացել են ինչ-որ մի ուղի գտնել, ինչ որ չգիտեմ որ երկրով հարցյունին ուղարկելու են, որ այն ամեն այնի մասնակցի։ Ահա։ Այսքան բարդ է։ Ես ընկեր ունեմ Չինաստանում, ապրող հայ, հասկացե՞մ, բնականաբար 3 զրուցում է երախոսով, մի քաղաքից մյուս քաղաք չեն կարողանում գնալ, որտեվ կarantին է, եւ եթե ինքը կարծեմ Գուանջжоում է ապրում, Եթե Գվանջոյից գնա Պեկին, հետո վերադառնալուց 14 օր պիտի փակվի։ Այո, կան ամեն ինչ։ Անքան իրենց մեջ է շատ խիստ։ Երեք ռուսների ծածկվել են սահմանափակումներ են գործի մտածում են դատումային ռոբոտները։ Ռուսների կանանց հավաքականը հոկեյի ստիպված է եղել դիմակներով խաղալ, որովհետև կոവിഡ് տեստերը ուշացրել են։ Մրցակիցն էլ պահանջել ասել է չենք խաղում, օգտվել են հարիտից ու ռուսները ստիպված են եղել ամերիկուիների հետ, կարծես ամերիկուիների դիմակներով են խաղացել։ Պարտվել են 1-4 հաշվով։ Այսինքն ainkha խիստ է ամեն ինչը որ հիմա միապել մենք գնային 20 օր ընդտեղ տուրիստ մեն հայք իմաստը ո՞ն էր Իմջալուս խստացումների մասին ես գիտեմ որ մարզիկները ամեն օր թեստ են հանձնում անկամ եթե պատվաստված են սա էլ չի բերել Ամեն օր, այո։ Ինչ նորություն ունեք այս իմաստով մեր մարզիկերի մեջ հուսով եմ որևէ մեկը պատվաստվի։ Այո, նորմալ է, խնդրից չկա։ Եթե այդպիսի բան լինի ամբողջ աշխարհը կգրի մի անգամից դրատապ միջոցները այսօր սпасում են որ այդպիսի խնդիր առաջանա գրելու բան ունենան Փարքաստո չկա խնդիր եւ մերոնք նորմալ են իմա տեսնենք թե շատ հույս ունեմ որ մեր ղեգասահոգների զույգը պիտի լավագույն 20-ի մեջ լինի ըհա Շատ լավ։ Հենց ուզում էի հարցնել ինչ ակնկալիք ունեք Ղեգասահօտի։ Դե ամենաշատ ու... իրենցից, իհարկե, պիտի որ, պիտի որ։ Թինան շատ գեղեցիկ, շատ ճկուն Ղեգասահօրդուի է։ Շատ լավ խոսում է իդեփ հայրեն, Բեյրուտի ծակում ունեն հայրը եւ մայրը՝ Գրիգորը եւ Մարալը։ Ամուսին, ամուսինն է ճերերություն, ամուսինն հայ է իդեփ, ելի Բեյրուտյան ծակմամբ, իսկ Սիմոնսը նեկալը զույգը կանադացի ազգությամբ մյուքիչ forcements-ը ավելի լավն է ներ, ուժեղ լիներ։ Թինան այդ զույգի հետ կարող էր եւ տասնյակ մտնել։ Բայց այս պարագայում էլ իրենք շատ գեղեցիկ են սահում, հետո պարային զույգերի դեպքում սուբյեկտիվությունը շատ է։ ճաշակի հարցը մեկին դուր է գալիս, մեկին ինչ է, սպորտայինն այլ է, այնտեղ տուլուփ, պիրուետ, չգիտեմ, լույս պիտի ճիշտ կատարել։ Իսկ այս դեպքում ահումներ են մեծամասամբ ու մրցավարը պիտի սիրի զույգին իսկ մեր զույգը սիրուն զույգ է պիտի որ սիրվի հոսանք հոսանք շատ է խոսվում հայաստանի հյուսիսի լեռնատահուկային սպորտի համալիրներով հա այսպես բնակեցնելու mass-ին եթե կարելի այսպես ասել այս իմաստով ներդրողների հետ կազմակցություն կա թեև գիտեմ որ էկոնոմիկայի նախարարության տիրույթում է հարցը այո հանդերձ սպորտիների մակի օրեն առիշտում ուրեմն 2000-ի տարի առաջ աշոցքում եվրամիության ներկայացուցիչը Սվիտալսկին էր այդ ժամանակ եթե չեմ սխալվում ու ինքը այնտեղ ինչ-որ ճրագիր իրականացրեց բայց այնտեղ միայն դահուկային туриզմ espèce սահող դահուկորտ դահուկավասկ իսկ լեռնադահուկային էքստրեմալ լեռնադահուկային туриզմը խթանելու համար ավելի շատ իհարկե ցաղկաձոր Սևան եւ հիմա արագած սվերջերս լսել եմ որ մեծ ծրագիր կա մի քանի միլիոն դոլարանոց ծրագիր կա արագացի հարավ արևելյան փեշը ապարանի կողմից արագած գյուղի կողմից այդտեղից լավ բազա դարձնել շատ լավ կլինի ինքը այ օտանավակայանից գրեթե նույնքան իսկ ቱրիստի համար դա շատ կարևոր է որ երկար մեքենայով չգնա։ Ա մի քիչ յենթակառուցվածների խնդիր կա, պիտի լավ հյուրանոց, լավ բազա լինի։ Եթե այդ ամենը լինի, իհարկե կարելի է վերակազմակերպել այդ էքստրեմալ туриզմը։ Կարոնգիրոյան դուք հաճախ կա եք լինում արձերում եւ տեղյակ եք, որ մարզադրոցները հիմնականում անմախիտար վիճակում են։ Այս կառավարությունը շատ է խոսում 100-ավոր դպրոցներ մանկապարտեզներ կառուցելու, նորոգելու մասին, իսկ մարզադրոցներ կառուցելու կամ նորոգելու ծրագիր չկա, թե ո՞վ։ Անկասկած մենք հիմա ամենամեծ ծրագիրը մենք ենք անում, ի դեպ, 4.8 միլիարդ դրամ արժողությամբ Արթուր Ալեքսանյանի անվան մարզադրոցը արդեն բավական լուրջ աշխատանք կատարված է։ Եվ եթե պիտի ավարտվեր 2025-ին, հիմա Պատկան ատյանները վստահեցնում են, որ 24-ին կհասնեն ավարտել։ Մեծ մարզերում դպրոցներ չկարողանալ զարգացնել։ Մեծ մարզը համալիր է լինելու։ Մեծ մարզը համալիր։ Բացօթյա տենիսի կորտ, բասկետբոլի խաղահարապարակ, վոլեյբոլի կորտ եւ ֆուտբոլի 20-20-40-ի, այսպես փոքր դաշտ el chem asum 1 կես հազար աթորով տրիբունայիով խաղային դահլիճ ռմշամարտի ծանրամարտի մարզադահլիճներ ֆիթনেস դահլիճ հրաձգության դպրոց հյուրանոցային համալիր սա հսկայական կառույց է լինելու սիմոն մարտիրոսյանի անվան մարզադահլիճն է գրեթե 900 միլիոն դրամ արժողությամբ նախագծային արժեքով արդեն մի 30, 30-35%-ը աշխատանքի կատարված է։ Սա ամենախոշորնն է։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի հետ պայմանավորվածություն ունենք հաոկի նախագահը հանձնել վերցրել մի քանի մարզադահլիճերի նորոգումը։ Մասնավորապես հիմա հենց տակերը ընկնեն Բերդ քաղաքում մարզադպրոցը ճարահերածման համակարգը կկառուցվի ներքին ամբողջական նորոգում կլինի օր մենք այլ կհագեցնենք գույքով սիսյանում մի մարզապալատ էր կառուցել ԱՕԿ-ը եւ հնարավոր է որ շուտով այդ մարզապալատը տրամադրվի պետությանը, պետությունը դրա բազայի վրա պոակ ստեղծի մարզադպրոց։ Էլի շատ ծրագրեր ունենք հայաստանի վարչապետը դրական է արտահայտվել նաև խաղային մանեջների կառուցման ծրագրին առաջինը կկառուցվի Երևանում այս տարի արագ կառուցվող հավաքովի թեթև կոնստրուկցիաներով շատ հետաքրքիր մարզադահլիճ է լինելու խաղային ձևեր կթանելու համար կոմպլեքս ինքը ունիվերսալ համալիր է լինելու ֆուտզալի, բասկետբոլի, հանդբոլի, վոլեյբոլի գծանիշներով դահլիճ որ Երևանում դրա pakasը շատ կա։ Հետո բոլոր մարզերում մի մի հատ մյուս տարի, երկու տարվա մեջ մի մի հատ էլ բոլոր մարզերում ենք կառուցել։ Այսինքն ծրագրերը կան ու պիտի հասցնենք ամեն պես անել, որ նախ Փարիզ 24-ը, իհարկե դրան չենք հասցնի, ինչ ունենք դրանով ու ենք գնում Փարիզ, իսկ Լոս Անջելես 28-ը արդեն պիտի այդ նոր դպրոցների արտադրանքով գնանք։ Ահա պորտը կարևոր դեր ունի նաև 44-օրյայի մասնակից տղաների կյանքը բարելավելու, նրանց օգնելու, որ համակերպվեն եղածի հետ եւ կյանքի սովորական հուն մտնեն։ Ա ինչ ծրագրեր են իրականացվում, որոնց կարող են մասնակցել 44-օրյայի մասնակիցները եւ հանկարծ պաշտամանդամություն։ Շնորհակալություն հարցի, հարցի համար, աստից ջան, շատ կարևոր հարց է։ Եվ ռացիօրեն երկու-երեք շաբաթ հետո կառավարության որոշման կուղարկենք ը՝ адапտիվ սպորտի ծրագիրը։ Մենք ծրագիր ենք մշակել հոկեբանների աջակցությամբ հաշվանդամ դարձած տղաներին ներգրավել адапտիվ սպորտ և պատրաստել մարզիկներ, ոչ թե վերականգնողական, այլ պրոֆեսիոնալ մարզիկներ պատրաստենք հենց адапտիվ սպորտի համար։ Դրա համար մենք ունենք ուսումենք այնպիսի մի համալիր կառուցել, որտեղ հոկեբանների խումբը նախ այդ յերիտասարդներին այդ հրաշք յերիտասարդներին ովքեր չեն ծնվել հաշմանդամ, բայց դարձել են համոզեն, որ նրանք պետք են ու շատ են պետք մեզ, յանքին են պետք, իրեն, իրենք իրենց են պետք, եւ հետո այդ համոզելուց հետո պրոֆեսիոնալ մարզիչները կարողանան նրանց պատրաստել այնպես, որ ասենք, պարալիմպիկ խաղերի մասնակից դառնան։ Դա լուրջ ծրագիր է եւ ասում եմ Բառացիորեն 2-3 շաբաթ հետո նախագիծը կմտնի կառավարություն։ Ահա։ Ինչ ազդեցություն թողեց COVID-ը սպորտի վրա եւ ինչպես էք մտածիք չես օգացնել այդ ազդեցության։ COVID-ի ամենամեծ ազդեցությունը շարունակականության ընդհատումն էր, իսկ սպորտը չի կարող շարունակական չլինել։ Մի օր չпараպեցիր, չմարզվեցիր, հետո երկու օր պետք է մարզվես, որ այն մեկ օրը իդ դերես։ Այդպես է ընթွန်ված։ Իհարկե շատ մրցումներ հետաձգվեցին բնականաբար ուսումնամարզական հավակներ, մարզումներ եւ այլն, բայց սպորտը համեմատաբար ճկուն է այս առումով, մարզիկները ֆիզիկապես ինդեն ուժեղ են, իմունիտետը բարձր է եւ իրենք ավելի հեշտ են դիմակայում այս ամենին։ Մի քիչ ավելի շատ հավակներ են ծրագրել անցկացնել, պետությունը ֆինանսավորում է ֆեդերացիաներին, մենք 34 ֆեդերացիայի ը պետական աջակցություն են տրամադրում եւ հնարավոր է որ այդ ցանկ ընդլայմի, որովհետեւ անցած տարի հուլիսին միջազգային օլիմպիական կոմիտեն եւս մի քանի մարզաձև 3-4 մարզաձև ճանաչեց որպես ընտանիքի անդամ, ոչ օլիմպիական ձեւ, այլ ընտանիքի անդամ։ Եվ այդ ընտանիքի անդամ մարզաձևերը նույնպես այս տարվա միջնաժամկետով կկ քննարկվեն, ու հնարավոր է որ նրանցից մի քանիսը մյուս տարի որոշակի ֆինանսավորում պետությունից ստանում։ Որոնցք համարտի Եվրոպայի հաջորդ առաջնությունն է անցկացվել Երևանում, ինչ փުޅում են նախապատրաստական աշխատանքները։ Դե արդեն քիչ մնաց։ Մայիսի 21-ին མկնարկում է, ոչ թե 31-ը կտեվի։ Գրեթե պատրաստ եք։ Ա գրեթե պատրաստ չենք, բայց այդ ճանապարին ենք։ Միջազգային ֆեդերացիայի հետ բոլոր աշխատանքները շատ լավ ընթացき մեջ են, մոտավորապես մեկ շաբաթվան ընթացքում Երևան կժամանի սուպերվայզերը, այսինքն մրցման պատասխանատուն տնորենը, այդպես է կոչվում բրընցկամարտում սուպերվայզեր։ Ինքը կգա, կցանոթանա մարզամերգային համալրի պայմաններին, այնիշ մենք առաջարկում ենք, իսկ այնտեղ մենք արդեն նորոգման աշխատանքներ ենք սկսել, հանդերցարաններ, զանազան դահլիճներ, սպորտային դահլիճը, նույնիսկ դրսից որոշակի նորոգում է պետք անել, որտեղ այնտեղ ինչ որ տեղեր կար, որ դրա կարիքը ունés։ Իրանց պահանջներին համապատասխանելու այս ամենը։ Ենթադրենք այս սենյակը հարմար չէ տոպինգ ստուգման համար, այս սենյակը բժշկականի համար, փոխեք ուրիշտեղ դոպինգի սենյակ տվեք եւ այն էլ էսպես մի առուկներ կան, բայց դրան մենք պատրաստ ենք եւ վստահ ենم, որ մենք շատ ճարցել մակարդակի առաջնություն կանցկացնենք, միայն թե մեր հավակականներ լավ հանդես գա ու մեր երկրպագուններին ապարկեւի բերկրանքի այն ճափա բաժինը, որ Սպասվում է։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Օլիմպիական խաղերից եւ սպորտի խնդիրներից սկսուցեցինք քրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գելոյանի հետ։ Կհանդիպենք։